Սերունդմը եթե խարնվի գտեղեց կանա, միշտ իր մեջ ամուսնություն եթե լլա գտկեղնա։ Կրերեի, որ մեզի սինտե գիները ամենան շատ կեղեցի գեն հայ գիները, ուրեմ մենք ինչու չտեսանգս։ Վերջի մեմնա ասի, որ ամենան ագուրծքերը աստանգել։ Առաջ ներսկը մտնա գուրծքմը, անգև էրջի գինը, ասում կրեցի շատ պարգացան։ Կեղեցիկ տղա պնավ չտես, գկաշես կորասոն։ Ուր են աս կեղեցիկ տղաքը, հիչ մեկը կեղեցիկ չէ, մինակ մեկ ատ տեսա կեղեցիկ տղամ, անա գեյ էր, ախասիկա շալաղ որ տղա եսի, գեյ էր տղան, մեր մնակ կահանամը, կահանակը աղվոր էր մարդը, կահանա էր, գրոնավոր էր այսինքն, այնի ուրիշ չտեսա, ասոն գալ կրեցի, առարա դշադ աստեց ինձի, նայի ես գսեի, որ միշտ վերջապես լեր է, ճամ թամամ ավ ինչ է աս առարատ առարատ, ամեն մարդում պերանը առարատմը, լեր է, աղվոր է հարգավ գսեի, ընգերույի սսա, որ առարատը դեսար, չէ, ոչ, գսեմ ուր է, գնայի մասան, առարատը չերևիր, չի գա առարատ եվ ուր գնայիս մյուս երգրին, սահմանին թուրս լերան մը համար, ուր գնայիս, ասանք հորիզոն գնայիս տեպի անանք չէ, ասանք գնայիմ հորիզոնը գշրջիկ չեր է վար առարադը, նայ նայասև, թում մադիս ուղությունով նայասև, ծերկը ասանգրա, ասանք, ես ասանք, արդեն ադիկա դեսաց Սվարգյանիս, թուկ ասիկա չեք ասկնար, երևի միշտ կտեսնեք անոր համար, ինքնապերա պարարձունք ազելը սկսավ աչկես, սոսկալի պամմն է, անհավադալի պամմն է, անալ կրեր եմ կիրկիս մեջը, ինչպես դբավորություն ասանք վերեն վարիճած է, ասիկա կրեցի թրքերենով, եվ ասի, որ հաբա բարապ չէ, որ գուլան ասլերան ամար, ասանք լերան մը դիրանալեն ետ կգորսնցնելը շատ դժվար ընլալու է, հարգավ մեր նեպիտի եսնք, ասոնք կրեցի ես թրքերենով, վերջնալ կանիմը դարի ետքը թուրկյո գողմեն, անգողմեն դող բեյազտքը սենատտեղ, վանքացի որով է, դեվ բիտլիսատտեղները կացինք, ասին, որ առարա դաս գողմեն մեմը դեսիր, ասենք կսպասեի չորս աչկովու, ինոր բիտի երևա աս գողմեն, միս գողմեն ալ որ է, աս գողմեն ալ շատ աստույ է, շատ ասանք վսեմ երևույթմը ունի, ամա գարձես տե գրնակ տարձած է, ասանք կեցած է, հասկուցար, երեսը անգողմ տարձուցած է, տարորինա գսկացում մուն է, որ ամպացադրելի է, ես ասոնգա ասկացի, ասոնգա կրեցի, ամա շատ կոշտ էին այաստանցիները, կսա կրել հանգարձ, հարգավ հանգարձ չեղավ ադիկա գերևի ունեի աթատկությունը, պայց ծևովումը ադանք պադահեցավ, որ ես ագոսին մեջ կրելը սկսա, պայց առաջին կործերս ատ խաղերն էր, իմ խաղերս կրեցի ու պեմատրեցի, չորսատ կիրկ ունիմ հրադարագված, լավ կրող եմ գհավդին, կարտացողներ ունիմ, լեզու սկսիրեն, ինչու հայերենով չես կրեր կսեն ինձի, աղեք, մենք 60,000 հոգի չի գանք հոս, մեզ ամասնությունն ալ հայախոս չէ, որու պիտի կրեմ ես ատպաները, կրող մարդը ասել է, որ ասելիք պան ունի, կանի որ ասելիք պան ունիմ,
Ես գուզեմ, որ շատ մարդ իմանա։ Անանք որ որ լեզուն որ հաղթող է, ատ լեզույով գրեմ։ Ստամբուլ ծնած եմ, հոսմեցած եմ, հայ վարժարանավարտած եմ և նախագրտարանի ուսուցչություն ունեցած եմ, 20 տարի հետ, այսինքն հանգստյան կոչված եմ ալ, մանկաբարձեզովս սկսա և առաջին դարիներուն իմ դասարանս 50-ը ավելի աշակերտ կլար։ Բայց վերջին դարիներուն, որ ալ հանգստյան կոչվելս մոտեցա, 15 աշակերտություն կունեցայի, անանք որ հիմա անշուշտ որ այնքան հայալ չեմ մնացած բոլսո մեջ, բայց նորենալ ուրիշ օդար վարժարաններ ղրգելը սկսան ծնողները իրենց տղակը և հայերենը մորնալը սկսան տղակը։ Արդեն թատրոնով միշտ կսպաղվեի, որովհետև ամուսինս թատրոնի մարդ էր, Արթո Բերբերյանը ծանոթ թատրոնի մարդ էր, ան պեմատրիչ էր, գպեմատրեր, ես ալ գխաղայի և մի և նույն ադեն կոստյումները գնեի, բոլոր խաղերում կոստյումները ես կպատրաստեի։ Ամուսինիս Մահեն Յետկը, մենք էկիպ մը ունեինք, տադերախումբ մը ունեինք, տադերախումբը ես ստանցնեցի ձևով մը, Բերբերյան կոմպանիասը գոչվի թրկերենով, այսինքն Բերբերյան թատերախումբ, ամուսինիս Մահեն Յետկը այդ անունը դվինք, նախապես անուն եւ այլն չուներ։ Հիմա 3-4 տարի է վեր խաղ չունինք, որովհետեւ դեղ չունինք։ Իմ կրած խաղերս ալպեմատրեցի, թե ուրիշ խաղեր, թե իմ կրած խաղերս, 3 հատ խաղ ունիմ կրված ու պեմատրված, թե հայերեն գխաղանք, թե թրկերեն, հայերենով եւ թրկերենով կարգմը խաղերալ խարն են, ասնք հայերենով, թրկերենով խարն, ինչպես որ մենք կխոսինք հոս և ինչպես որ թուրկ թրացիներ ունինք և թուրկերու հետ ալ կխոսինք, այսինքն խաղա այդպես է, Յետկը նգարչություն ալ գնեմ, գկծեմ այսինքն յուղաներգով, բայց ամատոր է, բոլորն ալ ամատոր է, ցուցահանդեսի կպատրաստվի մի և նույն ադեմ։ Անմը մեջ եթե երգար դարիներ աբրվի, ատտունը ինքնին արդեն պաներմը գբահ է, կարակտերմը գունենա, աստունն ատպես է, ես 30 դարի է գրետե հոսկաբրիմ, բայց ամուսնիս տուններ որովհետև անորալ անցյալը գա, անանք որ ես կսիրեմ աբրեցնել անցյալը միշտ։ Հիմ ասեիս պաներ մսելը սկսան, անգինը գայ անգինը Հայաստանի մասին կեշ պաներ կրեց, ապ միշտ է շատողվոր պաները կրեցի, լացի դեղ-դեղ, անանք պաներու դբավորվեցա, ուսկացվեցա և լացի, որ անունք ալ կրեցի, անունք ինչու չենդեսնար Սահմանը եթե պացվի, ամեն մարդ արդեն պիտի մտնա էլ այվ անցամբ պիտի դեսնան ատպաները։ Շողովորդը չաշխադիր, մեմը ձույլ են, ինչու չան աշխադիր, գմուրան, ավելի թյուրուն է մուրալը։ Շատ լավ, անքորզություն գա, զարկացած գիներ, համալսարանավարդ գիներ, ինչու կան։ Ասիկա ծավ մն է, վերկ մն է, անանք չէ։ Մեգումը դունը կացինք ճաշի։ Շենքը թուրս են, ադանք շինված ձևով գեցած է, բրամպան չի գա, ինչ կսեն, սվագս ենք մի, ադանք կարերով գեցած է, էլեկտրագանդյուն չի գամոմով վեր գելլաս, շատ աղեք, աղեք, աղկադություն, աղեք, վերջը վեր էլանք, զույք արգապաժին, ապարտման մն է, սերամիկ կետները, թուրները շատ աղվոր շնված, դունին մեջը շատ աղվոր, է թուրսը ինչու անանգ է, ինչու որ
մի քիչ դրամ ամենքսը տնենք եւ սավի գշնենք, ադանք հասկացողությունը չի գա, եթե ասենք չշտկվի, չշտկվի։